Ավետիք Խաչատրյանը Արարատի մարզի Դեղցուտ գյուղից է։ 67-ամյա գյուղացին կյանքի մեծ մասը զբաղվում է այգեգործությամբ։ Խնձորենիներով եւ դեղցենիներով այգին նրա եկամտի հիմնական աղբյուրն է։ Սակայն այս տարի մայիսին 2 անգամ տեղացած ուժեղ կարկուտը էական վնաս է պատճառել սպասվող բերքին, հատկապես խնձորին։ Իմ ապրուստի հիմնական միջոցը խնձորն է, որտեղ ես այս ծառերից, այս 30 ծառ ասեցի, ես 15 տոննա խնձոր եմ ստանում։ Շատ բերքատու սորտ է, կեխուրանաս, վրացական սորտ է։ Հիմնական տարին այս տարի էր, որ ես պետք է մի 15 մինչև 20 տոննա էլ բերք էի սպասում։ Հետևանքը սա է, որ բոլոր դարձել անորակ ապրանք։ Թեև ծառերը ծանաբեռնված են բերքով, սակայն Ավետիքը հույս չունի, որ կստանա այս տարին սպասվող եկամտի գոնե կեսը։ Ասում է, որ այս խնձորը նույնիսկ կես գնով չի կարող վաճառել։ Խնձորի գինը 300-ից 600 դրամ էր, որտեղ ես երկար եմ պահում, այս խնձորը մնում է մինչև ամառ, հունիս, հուլիս չի փչանում էլի։ Հիմա այս տարի, չգիտեմ, ես դες նախադեպ չի եղել ինձ մոտ, որ ես ասեմ ինչքանով վաճառեմ, ես ինչքանով առնվազն սոկի տակ պետք է ծախեմ ամենացածր գներով։ Հայաստանում ամեն տարի Ավետիք Խաչատրյանի նման հազարավոր գյուղացիներ ցրտահարության կարկուտի հետևանքով մեծ վնասներ են կրում եւ զրկվում են բերքից։ Թեև առանձնակի դեպքերում տուժածները որոշ չափով աջակցություն են ստանում պետության կողմից, սակայն Ավետիք Խաչատրյանն ասում է, որ իրենց համար առավել նպատակահարմար կլիներ, որ չնայած ռիսկերին գյուղատնտեսական ապահովագրություն լիներ։ Կոմունիստների վախտեր կար, պետապկար, որ ասեն գյուղերին հատուցում էր այդ վնասները։ Մեկը պետք է նախաձեռնի այդ հակակարգտային կայաններն էլ իրանց արդյունքը չեն տալիս 100%-ով։ Իհարկե տալիս են, բայց դե 100%-ով չեն տալիս։ Ամենաառաջնայինը դա է։ Չնայած գյուղատնտեսական ապահովագրության անհրաժեշտությանը, այն դեռևս չի ներդրվել Հայաստանում։ Ոլորտի պատասխանատուները համարում են չափազանց ռիսկային։ Փորձագետ Արտակ Մարտիրոսյանը, որը բրիտանական Oxfam ընկերության պատվերով ուսումնասիրություն է իրականացնում Հայաստանի 2 մարզերում գյուղատնտեսական ապահովագրության հեռանկարների վերաբերյալ, ասում է, որ միջ ապահովագրական համակարգի ներդրումը անհրաժեշտ է իրականացնել գյուղատնտեսական հիմնական ռիսկերի, կարկուտի եւ ցրտահարության զսպման եւ վնասների նվազեցման քաղաքականություն։ Ռիսկերի նվազեցումը ինչ է դա իրենց ներկայացնում, հակակարգտային կայանների տեղադրում, հակակարգտային ցանցերի տեղադրում, այսինքն այստեղ էլ պետք է հասկանանք, ճիշտ գնահատենք, որն ավելի արդյունավետ ու որն ավելի քիչ ծախսատար ու էֆեկտիվ կլինի ծախսերի տեսանկյունից ու նաև հակասառեցման համակարգերի տեղադրում։ Ներկայում Հայաստանում մոտ 400 կարկտակայան է գործում, ինչը շատ քիչ է։ Մարտիրոսյանի խոսքով միայն բնակլիմայական ռիսկերը զսպելուց հետո ապահովագրական ընկերությունները պատրաստ կլինեն ապահովագրության ծառայություն մատուցել այս ոլորտում։ Ոչ մի ապահովագրող այսօրվա դրությամբ պատրաստ չի վերցնել իր վրա 70-ից 100% կորուստով ռիսկ է, դա ոչ թե վնասաբերությունն է, այլ ամբողջական կորուստն է բերքի։ Հայաստանում ապահովագրական ծառայություններ մատուցող ընկերությունները հրաժարվում են պատասխանել, արդյոք առաջիկայում նախատեսում են ներդնել գյուղատնտեսական ապահովագրություն։ Հայաստանի գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը ևս նշեց, որ այս համակարգը դեռևս ռիսկային է բոլոր կողմերի համար, սակայն նախարարի խոսքով քայլեր իրականացվում են։ Համագործակցում ենք KfW բանկի հետ, հիմա արդեն առաջի քայլերն ենք անում, տեսնենք ինչի կհասնենք, որ աստիճանաբար ոչ թե ամբողջ գյուղատնտեսությունը, այլ ոլորտ սկսենք կամաց ապահովության այդ համակարգը ներդնել։ Անդրադառնալով գյուղացիների պահանջին, որ անհրաժեշտ է շուտապույտ ներդնել համակարգը, նախարարը նշեց, որ գյուղացին ևս իր մասնակցությունը պետք է ունենա եւ պետք է պատրաստ լինի որոշ գումար մուծելու։ Ավետիք Խաչատրյանն ասում է, որ ինքը եւ համագյուղացիները պատրաստ են վճարել այնքան, որքան պահանջվում է։ Ով համաձայն չի լի։ Եթե այս ասենք ես բերեն գոնե 70-80% իմ վնասները մուծեն, ես ամեն տարի ես կարծում եմ, որ ռիսկային է, բայց որ արվի, այդ մարդը տվյալ կազմակերպությունը անհատը չի տուժի։ Թողնես գին տնեն, ասենք, ինչքան է, իմս մի հեկտար ու կես հող ունեմ, թող գին տնեն, ասեն, այդքան տարեկան պետք է մուծես։ Ես ուրախությամբ կմուծեմ։ Մինչ Հայաստանում մտածում են ապահովագրական համակարգը ներդնելու մասին, տարածաշրջանի երկրներում, Վրաստանում եւ Ադրբեջանում արդեն որոշակի քայլեր իրականացվել են։
2014 թվականին Վրաստանի կառավարությունը սկսեց մեծապես սուբսիդավորվող մշակաբույսերի ապահովագրության պիլոտային ծրագիր։ Մոտ 21000 ապահովագրական պոլիս է վաճառվել խորհրդանշական գնով։ Գյուղացին վճարել է փաթեթի ընդամենը 6%, իսկ կառավարությունը փակել է մնացած 94%-ը։ Սակայն մեկ տարի անց 2015-ին վաճառված պոլիսների թիվը կտրուկ նվազել է, հասնելով 3500-ի։ Այս տարի կառավարությունը նվազեցրել է սուբսիդավորման չափը մինչև 55%։ Ադրբեջանում կառավարությունը ևս սուբսիդավորում է նախատեսում գյուղատնտեսական ապահովագրության համար, սակայն ծավալը փոքր է։ Ադրբեջանի կառավարությունը սուբսիդավորում է կնքված պոլիսների 50%-ը։ Պետության կողմից սուբսիդավորվող գյուղատնտեսական մշակաբույսերի ցանկում են ցորենը գարին, եգիպտացորենը, կարտոֆիլը, արևածաղիկը։